Բարև ձեզ, Արցանց առավոտի եթերում դեմ արդեմ հաղորդաշարն է։ Այսօր մենք քննարկելու ենք ապրիլյան քառորյա պատերազմի ժամանակ ադրբեջանական հրետակոծության հետևանքով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Թալիշ գյուղից տեղահանված բնակիչների խնդիրները։ Մեր այսօրվա հյուրերն են ընդդեմ իրավական կամայականությունների հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն եւ մարդու իրավունքների նախկին պաշտպան Լարիսա Ալավերդյանը եւ Թալիշցի վետերանների միության հիմնադիր քարտուղար Սլավա Բայունցը։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Բայունց, ուզում առաջի հարցը սկսենք ձեզանից, քան երկուսդ էլ մեծ փորձ ունեք, հա, Լեռնային Ղարաբաղից կամ Ադրբեջանից, հա, փախստականների հետ աշխատանքային մեծ փորձ ունեք։ Պարոն Բայունց, տեսեք, դուք բոլորի հետ կապի մեջ եք, հա, այս օրերին, ովքեր բնակություն են հաստատել Հայաստանի տարբեր մարզերում, քաղաքներում։ Ինչ են պատմում, կա որևէ պետական աջակցություն, եթե կա, ինչպիսի աջակցություն է նրանց տրամադրվում եւ ինչ են ընդհանրապես այդ ընտանիքները պատմում օգնության վերաբերյալ։ Նախ եւ առաջ ասեմ, որ երբ ապրիլի 2-ին սկսեց այդ իրադարձությունը, արդեն մեր առաջի խնդիրը եղավ այն, որպեսզի ի սկզբանե ստեղծենք ջոկատ եւ ուղարկենք Թալիշը, որովհետեւ արդեն տեսնում ենք, որ գյուղը դատարկվում է, ժողովուրդը գալիս էին, որպեսզի խնդիր դրվեր այդ դատարկված գյուղը մեր Թալիշի տներին, այդ օջախներին տիրություն անեն եւ ստեղծեցինք 16 հոգի ուղարկվեց կոնկրետ Թալիշ, կոնկրետ հանրությամբ։ Հաջորդ օրը անմիջապես մենք Թալիշ հիմնադրամի ողբարցուների խորհրդի եւ Թալիշի վետերանների միության խորհրդի անդամներով անմիջապես հավաքվեցինք Նոյան տապան գործակալությունում, հրավիրեցինք ՄԱԿ-ի փախստականների հարցերով գրասենյակի ներկայացուցիչներին եւ խնդիր դրվեց, որպեսզի օգնության ձեռք մեկնենք մեր տեղահանված ժողովրդին։ Եվ այստեղ պետական որևէ կառույցի դիմել եք աջակցության համար։ Մենք սկզբում պետական կառույցի մենք չէինք կարող ոչ մի բան դիմենք, որովհետեւ նախնական մենք չունեինք ոչ մի տվյալ։ Խնդիր դրվեց, որ շատ կար ժամանակամիջոցը մենք ցուցակագրենք, ովքեր որտեղ են հաշվառվել, որպեսզի մենք կարողանանք ներկայացնել այդ ամենը ում որ պետք է։ Հիմա ունեք տվյալներ, ճիշտ է։ Մեկ օրվա ընթացքում մենք համարյա 50%-ը կարողացանք տեղերում, Հրազդանում, Բովյանում, Չարենցավանում ներկայացնել դնել, որպեսզի այդ հաշվառումը կատարվի եւ հաջորդ օրը ներկայացրինք ՄԱԿ-ի գրասենյակ։ Հիմա լրիվ համարյա 90%-ը կա, նրանից հետո երկրորդ ցուցակն ենք ներկայացրել եւ այստեղ իբարս ասեմ, որ այդ կազմակերպությունը իրոք շատ հոգատարությամբ, ՄԱԿ-ը եւ Առաքելություն Հայաստան հասարակական բարեգործական կազմակերպությունը իրոք շատ հոգատարությամբ շրջացել է կատարել բոլոր շրջանները Դաժե ամենահեռու գյուղերը, որ Այո, պարոն Բայունց, բայց այս դեպքում խոսքը պետական համակարգված աջակցության մասին է։ Ես ինչու եմ սա հարցնում, որովհետև տարբեր լրատվամիջոցների հետ զրույցներում այդ ընտանիքներն ասում են, որ բազմաթիվ սոցիալական խնդիրներ ունեն, սկսած կոմունալ, հա, այդ ծախսերի հետ կապված, սպառած գազի, էլեկտրաէներգիայի, դեղորայքի, սնունդի, հագուստի, որտեղ նրանք բոլորը գրեթե ոտաբոբիկ, հա, գիշերը մտանից դուրս են եկել ու նույնիսկ շատերը անձնագրեր չունեն։ Հիմա պետական համակարգված աջակցություն ինչ որ կերպ այս ընտանիքներին տրամադրում է, դա կլինի սնունդ, ֆինանսական աջակցություն կամ որևէ այլ բան, տեղյակ եք, արվում է նման բան։ Դուք ճիշտ եք։ Բոլորը, ասենք, հանգրվանել է իրաց մոտիկ եւ հեռու բարեկամների տոնը, իրոք սոցիալական շատ խնդիրներ կա, բայց առ այսօր ոչ մի պետական կառույց ես չի դիմել ոչ տվյալների համար, ոչ ինչ-որ մի ձեռնարկ, ոչ մի բան չի արել, այսքանով ես տեղյակ եմ բոլորի հետ, խոսում եմ բոլորի հետ, բայց ասենք Չարենցավան քաղաքում քաղաքապետարանի աջակցությամբ ինչ-որ օգնություններ կատարվել է, այնտեղ դրամական օգնություն է կատարվել, սննդի օգնություն կատարվել է, այնտեղ խոստացել են, որպեսզի մի քանի հոգի որ վարձակալությամբ պիտի մնան, իրենց վարձերը վճարելու է քաղաքապետարանը, բայց գազի խնդիր կա, որ իրանք չէին կարա մուծեն, դա ասել են, բայց այս նույնը չի կատարում
ասենք թեկուզ Աբովյանում կան, Երևանում կան, ամենավատար վիճակը իմիջիալոց Երևանումն է, որովհետև ստեղ ոչ մի թաղապետ, ոչ մի բան չեն, դաժե Աբովյանում, Չարենցավանում, Սոցի բաժնում մարդիկ գնացել են գրանցվել, հետագայում կարող է ինչ-ինչ պատճառով օգնություններ լինի բան, բայց Երևանի համայնքներում լրիվ ինձ զանգում են, որ ոչ մեկը բան չեն անում, ասում են մեզ ինչ-որ հրահանգ չեն տվել եւ այլն։ Ներողություն, Երևանում էլի ազգականների տանն են ապրում։ Այո, ազգականների, հերու մոտիկ բարեկամների տանը, իհարկե, տարբեր համայնքներում շատ կան։ Եվ դիմում են տարբեր օղակներ պետական, ոչ մի աջակցություն չեն ստանում։ Նույնիսկ այսօր արդեն երեկվանից առաքելությունը պայմանավորվածություն է ստեղծել Ագբա Կրեդիտ Ագրիկոլ բանկի հետ, որպեսզի ընտանիքները բոլորը հաշվի համար հանեն եւ պլաստիկ քարտերի միջոցով իրանք փող են փոխանցելու, որպեսզի նրանք օգտվեն այդ գումարներից, որոշակի գումար են հատկացնելու, որպեսզի առայժմ օգտվեն։ Այդ բանը Չարենցավանում այսինքն կրկին հասարակական կազմակերպությունների վրա է դրված այդ։ Ու ես ուրիշ բան եմ ուզում ասեմ, որ Չարենցավանում շատ լավ կատարվել է, Հրազդանում կատարվել է, Աբովյանում ոչ մի խնդիր չի եղել, բայց այստեղի նույնիսկ բանկերը չեմ հասկանում, խիկ իրավականում ոչ մի բան չեն ասում, բայց այստեղ ասում են մեզ հանձնարարություն չեն տվել։ Իրոք Երևանի մեջ ես չեմ հասկանում ինչի սենց խոչընդոտներ է առաջանում, բայց մարզերում Փառք Աստծո այդ բաները կա, ասենք հասարակական կազմակերպությունները մտահոգված են։ Ես գիտեմ նաև այդ հոգեբանական ինչ որ առումով մարդիկ են օղակել, որպեսզի երեխաների հետ աշխատանքներ տարվեն։ Դրանք անդրադառնանք, պարոն Բայոնց, անպայման։ Տիկին Ալավերդյան, դուք եւս աշխատում եք, Թալիշցի ընտանիքների հետ, խնդրում եմ դուք էլ նշեք, ինչ խնդիրներ են նշում եւ հաշվի առնելով ձեր բազմամյա փորձը, նման դեպքերում, ճիշտ է, արտակարգ իրավիճակ հայտարարված չի, բայց հրատապ խնդիր է, նման դեպքերում այս խնդիրները համակարգված ձևով պետական որ կառույցը պիտի սկսի աշխատել գործառույթն է, իդեպ ես նաև նշեմ, որ մենք հաղորդմանը հրավիրել ենք միգրացիոն ծառայությունից, բայց մեզ ուղղակի ասացին, որ այս պահին չեն կարող մասնակցել, որովհետև ամբողջական ինֆորմացիա չունեն տալու, երբ որ ինֆորմացիա տեղեկատվություն ունենան, իրենք կանդրադառնան, կտեղեկացնեն մեզ։ Հիմա Լեռնային Ղարաբաղից տեղական համված թալիշցիների խնդիրներով որ կառույց պիտի զբաղվի, ինչ պիտի անի եւ ինչու ի վերջո մեր չկա որևէ արձագանք կառավարությունից։ Շնորհակալություն հարցի համար եւ հրավերքի համար։ Ես ճիշտն ասած շատ հուզված եմ, շատ երախտապարտ եմ հիմա Սլավային, որովհետեւ ինքը փաստորեն բացատրեց, որ գյուղի այդ ինքնակառավարման եւ ինքնամոբիլիզացման այդ բնազդը ասեմ թե սովորությունը սոցիալական բավականին օգտակար է եւ դա էլի ապացուցում է, որ արցախցիները ունեն իդեպ բազմադարյա այդ փորձը ինքնակառավարվելու, ինքնակազմակերպվելու եւ դիմակայելու ամենատարբեր վտանգներին լինի թե փորձությունները։ Այս օրերին ամբողջ այո, մենք փաստորեն դա տեսանք, այո, եւ կրկնում եմ, սա իրապես գալիս է դարերից եւ շատ ուրախ եմ, որ ես իմ հիացմունքս Թալիշ գյուղից երբեք չեմ թաքցրել։ Ընդհանրապես ճիշտ են ասում, Ղարաբաղում ամեն մի գյուղ իր հրաշալի բանն ունի, Թալիշն էլ իր առանձնահատկությունը ունի, եւ ես դրա համար կարծում եմ, ես երախտապարտ եմ բոլոր նրանց, ովքեր որ իրենց գյուղի նկատմամբ այդպիսի վերաբերմունք են ցուցաբերում, ինչ վերաբերում է պետականի։ Երեք ես ափսոսում եմ, որ Հայաստանում արդեն տարիներ շարունակ չկա եւ որևէ մարմին, որի անվանման մեջ լինի կամ փախստական կամ տեղահանված անձանց հարցեր։ Մենք ունենք միգրացիայի վարչություն։ Ինչքան գիտեմ, նրանց պես կանոնակարգային այսպես խնդիրների մեջ մտնում են եւ այդ խոցելի խմբերը, ինչպիսին է տեղահանված անձինք եւ փախստականներ։ Իդեպ փախստականներով նրանք իրապես զբաղվում են, որովհետեւ որոշ այլ պետություններից, որ այստեղ հայտնվում է որևէ մի անձ, որը դիմում է փախստականի կարգավիճակ ստանալու, անշուշտ անցնում է այդ վարչությունով։ Ես կարծում եմ, եթե չկա մի այլ մարմին, ապա առաջնային
վերին աստիճանի հրատապ Այո։ գործերը, լինի դա հաշվառում, լինի դա առաջարկություններով հանդես գալ, թե ինչպես պետք է կազմակերպվի այս իրավիճակում այս տեղահանված մարդկանց հետ աշխատանքը, անգամ այդ առաջարկությունները ես համոզված եմ պետք է գան հենց այդ միգրացիայի վարչությունից։ Ինչու՞, որովհետև նախևառաջ նրանք ունեն շատ հարուստ փորձ, դա մեկ։ Երկրորդը, ինչու է պետք առաջարկություններով հանդես գալ, որովհետև ամենատարբեր պետությունների փորձը ուսումնասիրելով մենք գիտենք, որ երբ որ վրա է հասնում մեկ օրվա մեջ հայտնվում է մի նոր խնդիր, ապա ամենատարբեր ձևերով գործադիր իշխանությունը ստեղծում է, լինի անունը շտաբ, կոմիտե, ես չգիտեմ հանձնաժողով, որը կանոնակարգում է եւ առնվազն չի թողնում զուտ այդ վարչության վրա։ Ինչու՞, որովհետեւ խնդիրները տարաբնույթ են, այդ վարչությունը ունի շատ կոնկրետ լիազորություններ։ Երբ որ պետք է օրինակի համար արդեն ասենք թե օժանդակել կամ տրամադրել հոգեբանական ծառայություններ, բժշկական, ինչ-որ վերջապես իրավաբանական, դուք ասեցիք, որ շատերը առանց փաստաթղթերի են այստեղ հայտնվել եւ հետագայում ինչ-որ մի խնդիրներ կարող են առաջանալ։ Մենք պետք է հասկանանք ինչ պետք է անենք, պետք է որ լիներ այդ համակարգման կամ նոր հրահանգ, որ ստանար այդ լիազորությունները արդեն այդ վարչությունը, կամ ինչպես ասեցի, որևէ ժամանակավոր հանձնաժողով, կոմիտե, շտաբ, ինչ ուզում է լինի, ստեղծվի։ Տիկին Ալավերդյան, տեսեք, գուցե կառավարությունը ինչ-որ բաներ անում է եւ հանրությունը այդ մասին տեղյակ չի, բայց կարծում եմ, եթե ինչ-որ քայլեր աներ, գոնե այդ մասին հայտարարություն կամ հաղորդագրություն կտարածվեր եւ գոնե ընտանիքները կասեին, հա, այդ մասին։ Տեսեք, խոսքը այն մասին է, որ երբ այդ գիշերը եկան մարդիկ եւ մի կերպ հասան Հայաստան, լավ, արդեն 18-րդ օրն է, նրանք անորոշության մեջ են այս ընտանիքները, հա։ Ճիշտ է ասում են, մենք վերադառնալու ենք եւ այլն։ Գուցե մարդիկ անցած սպասում են, որ հիմա մի բան, մի հարց կլուծվի, խաղաղություն կլինի, կվերադառնանք, բայց դա անհասկանալի է երբ կլինի։ Արդյոք այս 18 օրերի ընթացքում կառավարությունը չկարողացավ ստեղծել մի հանձնաժողով, որի մեջ կընդգրկվեին այն համապատասխան գերատեսչությունները, որը, չգիտեմ, սոցիալական հարցով կզբաղվի, մեկը կզբաղվի կացարանի կամ եթե կացարանը անհնար է, ֆինանսական։ Ի վերջո մարդիկ, ես նորից եմ կրկնում, այդ նույն ռեպորտաժներում ասում են քրոնիկ հիվանդներ կամ որոնք դեղորայք չեն ստանում, կան հղիներ, կան, չգիտեմ, գիտենք, հա, շատ խնդիր։ Հիմա ինչ պետք է արվեր այս դեպքում։ Ճիշտ ասես, մի քիչ զարմացած եմ, կրկնում եմ, Հայաստանը ունի այդ փորձը շատ արագ կազմակերպել ինչ-ինչ պես միջոցառումներ, տվյալ դեպքում ես կարծում եմ սա մի անհասկանալի այդպես իներցիա է, որովհետև մարդու կենցաղը ի դեպ անընդմեջ է ընթանում, այսինքն 18 օր դադար չի տալիս, դա նորմալ կյանքով պետք է ապրի այդ մարդը, ես չեմ ասում միայն մեծերը, բայց երեխաները, նրանց համար մենք պետք է հասկանանք, որ կյանքը պետք է ունենա օրինակ Չարենցավան դպրոց են արդեն։ Այո, այսինքն մենք պետք է հասկանանք, որ դա անընդմեջ գործընթաց է։ Ես պետք է հորդորեմ, ես պետք է քիչ զարմանամ, որ 18 օր է դեռ չկա այդ համակարգվող աշխատանքի գոնե ինչ որ այդ մարդկանց համար երևացող ձայն ինչ-որ արձագանք, այսինքն չկա, որ ազդակը չկա, որ կա այդպիսի բան, մարդիկ պետք է իմանան ուր զանգեն, բայց պետք է ասեմ, որ երբ որ Սլավան ասեց, որ Առաքելություն Հայաստանը աշխատում է, ինչքան ես գիտեմ, Առաքելություն Հայաստանը հասարակական կազմակերպությունը սոցիալական գործընկերության համաձայնագիր ունի սոցիալ նախարարության հետ։ Շատ կարևոր է, որ կարող է պարտադիր չի, որ օրինակ սոցիալ նախարարությունը ուղղակի ինքը անի։ Այդպիսի աշխատանքները շատ պետություններում արվում է սոցիալական համագործակցության շրջանակներում։ Հիմա ես համոզված եմ, որ Առաքելություն Հայաստանը այդպիսի մի ծրագրի ներքո պետք է դա անի, կամ թե չէ ինքը գիտի այդ ձևերը, որով ինքը համագործակցում է, բայց խոսքը գնում է միայն սոցիալի մասին, կրկնում եմ։ Այնինչ այստեղ կան շատ այլ խնդիրներ։ Դա առողջապահության նախարարություն։ Դե ես դա եմ ասում, օրինակի համար։ Տեսեք, Տիկին Ալավերդյան, ներողություն ընդհատում եմ,
երկուշաբթի օրը մամուլի ասուլիսի ժամանակ սոցիալական ապահովության պետական ծառայության պետի տեղակալ Սմբատ Սայանը լրագրողների հարցին իմիջիայլոց ամեկ պլյուսով է գնացել եթեր լրագրողների հարցին արդյոք իրենք հետաքրքրվել են Արցախի բնակավայրերից տարհանված անձանց ճակատագրերով ինչ վիճակում են Հայաստանում ինչով են ապրում ինչ խնդիրներ ունեն պարոն Սայլյանը պատասխանել է որ տեղյակ չէ այդ մասին տեղեկություններ չունի գուցե չափազանցնում են, որ 130 ընտանիք է բնակվում, ասենք Չարենցաբանում, այսպեսի պատասխան է տվել։ Հիմա սա ինչի մասին է։ Դա կրկնում եմ, էլի դա բացասական առումով զարմանքի առաջացնում, դա նշանակում է իմ ասած առաքելության Ասել այս բան չեմ տիրապետում տեղեկատվության, չգիտեմ պաշտոնապես այդ մարդիկ տեղահանված են թե ոչ։ Չէ, գներեք, էլի ես կրկնում եմ, դա պարտականություն է։ Հիմա երբ որ մենք խոսում ենք իշխանությունների մասին, դա ոչ թե ժողովուրդն է իշխանության, այսպես ասած, կոչված ինչ որ դիմելու միայն, այլ իշխանությունը ինքը պետք է նախապես ինքը պետք է գնա եւ տեսնի, այսինքն այդ խնդիրը եւ պատասխանը բավականին զարմանալի է, որտեղ պետական чиновник առնվազն ձեզ պետք է երևի թե ասել թե այսօր կամ վաղը ինքը ինչ է անելու, բայց եթե ինքը դրանով ավարտում է իր պատասխանը, դա նշանակում է մի շատ ավելի խորքային բացասական բան, այն է, որ կարծես թե պետական իշխանության գոնե ահա այդ պատասխանից այդ մարմինը կարծես թե իրեն խնդիրը չի համարում եւ դա շատ տարօրինակ է որովհետեւ Հայաստանը միացել է բոլոր այն կոնվենցիաներին որոնք վերաբերվում են փախստական լինի դա այլ քաղաքացիություն կամ չունեցող եւ այլն կոնվենցիաների, որի ներքո գոնե կոնվենցիայի հետ փախստական լինի, որի վերաբերում է եւ տեղահանվածին, եւ ներքին տեղահանվածին, կապ չունի, թե որ մի տարածքից ինչ կարգավիճակ ունեցող տարածքից է մարդ բոլորին հայտնի պարագաների պատճառով դուրս եկել իր բնակավայրից եւ հայտնվել է կոնկրետ այս պետությանը Հայաստանը ունի պարտավորություններ այդ կոնվենցիայի շրջանակներում այսինքն ոչ միայն պետական օրենսդրության այլ այդ կոնվենցիայի կրկնում է որևէ մի նշանակություն չունի որ մի տարածքից է հայտնվել այստեղ նայենք Եվրոպային եթե պատճառաբանիչ ճանաչված պետություն է պաշտոնական դա անգրագիտություն է վերին հազար ներողություն բոլորից էլ ես դա անգրագիտություն է որովհետեւ կրկնում եմ մենք ամենևին նայեք Եվրոպան եթե Եվրոպայում հազիվ լողալով հասնում է միտեղ եթե նա արդեն հասել է նա պետք է հայտնվի այդ պետության որի ափերին ինքը ասել է հոգացության ներքո այդ հոգացությունը կարող է տարբեր չափերի լինի բայց ասել որ մենք տեղյակ չենք ահա դա է զարմանալի այսինքն տվյալ դեպքում այդ чиновнիկը ստերեոտիպին ծանոթ չի այն պարտավորությունների հետ որը Հայաստանը ունի այդ միջազգային պայմանագրերի կոնվենցիաներին միանալուց հետո կապ չունի Արցախ հանրապետությունն է չճանաչված թե դա Զիմբաբվեն է ճանաչված դա կապ չունի բոլորովին հետո մարդ որ գալիս է նա որևէ կարգավիճակ չունի նա հայտնվում է կամ բոլորին հայտնի այդ պատճառներով եւ Թալիշի կամ մյուս Արցախի այդ բնակավայրերի տեղահանվածների դեպքը հենց վերաբերվում է բոլորին հայտնի պայմաններ եւ դա ժամանակին Հայաստանում ճանաչվել են այդպես փախստական Ադրբեջանից բոլոր փախստականների կոչվում է refugee sur place այսինքն մարդ որը հայտնվել է արդեն տեղում բոլորին հայտնի պարագաներով իրեն անգամ չեն անցկացնում ինչ գործառույթներով նա ստանում է այդ կարգավիճակը կամ ստանում է այդ հոգացության հայտնի կամ հայտարարված նվազագույն չափերով այնպես որ որևէ այստեղ պես հրաժարում կամ ասել որ մենք չգիտենք կամ պետք է անենք 18 օրը գիտեք այստեղ կներեք էլի տասնյակ հազարներ չեն դա շատ կոնկրետ եւ շատ կրկնում եմ շատ չափելի եւ շատ երևելի շատ քիչ է եւ փառք Տիրոջը մենք այսօր Արցախից չունենք հազարներով դա կարող է պատահի մի քանի ընտանիքներով եթե հաշվենք նո կարող է հաշվի առնելով բազմազավակ ընտանիքները
Նո 150-200 ընտանիք, հա, որ իմանանք, որ այդպես չի, որ այդ խնդիրը լուծելի չի կամ այնքան մեծ է, որ մենք չենք կարող դա լուծել։ Շնորհակալություն Տիկին Ալավերդյան։ Պարոն Բայունց, ասացիք դիմել եք, հա, հասարակական կազմակերպությանը եւ Մակի Գրասենյակ, խնդրում եմ, ինչ ասեք, ինչ աջակցություն է սպասվում, ինչով են պատրաստ աջակցել, ինչ է հատկացվել ընտանիքներին։ Ասացի Թե նախնականապայմանավորվածությունը առայժմ պետք է կարիքները գնահատվի։ Նախնական պայմանավորությունը ես սենց կասեմ, էլի իրանք շրջայց են կատարել բոլոր ընտանիքները, իրանք զրուցել են ընտանիքի անդամների հետ, իրանց կարիքները բոլորը արդեն տեղյակ են, գիտեն եւ ծրագիր են կազմել։ Ովքեր իրենք։ Հա, առաքելության աշխատակիցները։ Առաքելության Հայաստանի։ Իրանք երեք զանգեցին, ասին, որ առաջի ծրագիրը արդեն կա, պատրաստ է ու սա վերաբերում է արդեն կոնկրետ դրամական օգնությանը, որ հաշիվ համար բացեն ու անեն։ Թե հետագայում էլ ինչ ծրագիր կազմեն, իրանք աշխատում են դրա վրա եւ իրոք մարդիկ ես շատ շնորհակալ եմ, մեր ժողովուրդն է շնորհակալ եմ, որ շատ սրտացավ բոլորի ընտանիքները մտել են, Երևակայի բոլոր տեղերը, բոլոր ընտանիքները մտել են ցույցադրել են նաև թե հոգեբանական աջակցություն, թե բժշկական աջակցություն, հենց հիմա կա հիվանդանոցում պարկած, որ վաղը օպերացիա պիտի անեն, իրանք են կազմակերպել, ու այսպիսի աջակցություններ ցույց են տվել, իսկ հետագայում ինչ ծրագրեր կազմեն, իրանք աշխատում են դրա վրա։ Տիկին Ալավերդյան, նորից երևի, հա, այդ խնդրին անդրադառնանք, տեսեք, էլի մնում է ՀԿ-ների եւ անհատ անձանց բարեգործության վրա այս ամբողջ խնդրի լուծումը, նշվեց, որ ՄԱԿ-ը եւ Առաքելություն Հայաստանը։ Դուք եւս ձեր կազմակերպությունը եւս այդ աշխատանքներով զբաղվում, ինչ գործընթաց է կատարվում եւ ինչ է անում։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ եւ առաջ ես ասեմ, որ մեր կազմակերպությունը որոշեց, որ ուսումնասիրի այդ կարիքի գնահատական անցկացնի հենց Արցախում։ Ես հիշեցնեմ, որ կա տարբերություն այդ ով որտեղ է եկել։ Իդեպ անհնարին է այսօր ասել ինչու են մեկը այնտեղ մնացել, մյուսը եկել, որտեղ ամեն մեկը փնտրում է այնտեղը, որտեղ ինքը հնարավորություն ունի հանգրվանելու, այսինքն փնտրում առաջի պահին, այսինքն զանգում է, այո, զանգում է, ասում է կարող են գալիս է։ Իդեպ Երևանում կամ Չարենցավանում հայտնված ընտանիքները անպայման ես համոզված եմ ուսումնասիրվել է, թե ոչ մենք արդեն ուսումնասիրել ենք, կա մի խնդիր, որը որ վերաբերվում է բազմազավակ ընտանիքներին։ Շատ անգամ հնարավոր չի, որ ասենք 5, 6, 7 երեխա ունեցող ընտանիքը կարողանա գտնել հանգրվան մեկ ինչ որ բարեկամի մոտ։ Եվ օրինակ կան արդեն օրինակներ, նույն Խալափյանների ընտանիքն է, որը որ տեղավորել է կներեք իր 6 երեխաներին 3 իրենց ազգակիցների մոտ։ Հարց է ծագում ընդհանուր առմամբ, ոչ միայն Խալափյանների, թեկուզ այդ հարցը կա, որտեղ պետք է եւ ինչքան պետք է իրենք մնան տարանջատված եւ դա մեծ ստրես է երեխաների համար, ուզում է փոքր, ուզում է մեծ։ Դա մեծ ստրես է ծնողների համար, ունեք մոր համար։ Հիմա հայրերի համար էլ եթե նրանք եկել են իրանց հետ այստեղ տեղավորելու խնդիրը բոլորովին ուրիշ է նա ուզում է օր առաջ տեսնի որ արդեն ինչ որ ձևով կազմակերպվել է այդ ընտանիքի կենցաղը որ ինքը գնա իր յուղը պաշտպանի այսինքն ցանկացած թալիշցի եթե մենք թալիշեցի մասին ենք խոսում իր այստեղ անցկացրած մի օրը իրեն կորած օր է համարում տղամարդուն ոչ վայել պահվածք է համարում։ Հիմա խնդիրը ստեղ շատ կարևոր է, որ մենք խոսում ենք հայրենասիրություն կամ պետականություն, այսպիսի դրվագներով է հարցը լուծվում։ Մենք պետք է լուծենք այս խնդիրը, որ մենք կարողանանք ցույց տանք, որ այո Հայաստանում բոլորը, այդ թվում եւ իշխանությունները համակված են այդ խնդրով, անել ամեն ինչ, որ նախ եւ առաջ պաշտպանությունը այդտեղ ապահովել, երկրորդը որ դրա համար անհրաժեշտ է, որ մարդ հասկանա, որ իր ընտանիքը ինչ որ ձևով մնում է։ Օրինակ մեր կազմակերպությունը շատ է կարևորում հոգեբանական վերականգնողական աշխատանքները։ Մենք ունենք կենտրոն, իդեպ լիցենզավորված է մեր վերականգնողական կենտրոնը, որը որ հիմնականում մասնագիտացված է վերադարձած պատանդ, զինգերի կամ շատ տուժած
փախստական, մենք այդ վերականգնողական այդպիսի ծառայություններ տրամադրում ենք տարիներ շարունակ, ավելի քան 18 տարի։ Հիմա սա եւս հասարակական կազմակերպության Դա հասարակական կազմակերպության նախաձեռնություն է։ Այո, եւ պետք է ասեմ, մեզ դիմել են շատ այլ իդեպ եւ արևտրական եւ ոչ արևտրային կազմակերպություններ, որոնք ասել են, որ մենք պատրաստ ենք ամենաբարձր մակարդակով հոգեբանական ծառայություններ տրամադրենք Արցախում, հոգալով բոլոր ծախսերը, այսինքն որ անվճար ծառայություն է դա ինքնին, բայց իրենք պատրաստ են հոգալ իրենց այնտեղ մնալու բոլոր ծախսերը, այսինքն դա շատ ծախսատար աշխատանք է։ Ես կարծում եմ դա իշխանությունը պետք է հասկանա, որ դա լինի դա ոգևորություն, էնտուզիազմ, լինի դա հոգու պարտք, բոլոր դեպքերում իշխանությունը ունի պարտականություններ եւ խոսքը չի գնում իդեպ զուտ Արցախի իշխանությունների մասին, որոնք չկան արդեն ես տեղյակ եմ, իրենք հավաքագրել են այդ տվյալները, մենք ցանկացած դեպքում կարող ենք դիմել համապատասխան մարմին, պարոն Միրզոյանի հետ այսօր եմ արդեն խոսացել եւ կարող ենք դա կազմակերպել։ Ես համոզված եմ, որ Արցախին այդ օգնությունը պետք է տրամադրվի Հայաստանից։ Հակառակ պարագայում պետք է հասկանանք, որն է որ մենք ասում ենք Հայաստանը երաշխավոր է Արցախի լինի դա անվտանգությանը, լինի ոչ միայն պես զուտ ռազմական անվտանգություն, բայց անվտանգությունը մի քանի չափումներ ունի։ Տվյալ դեպքում սոցիալական այդ հոգատարությունը եւս անվտանգություն է ապահովում։ Դրա համար ես կարծում եմ, որ անպայման ես պարզապես մենք դիմելու ենք ուղղակի հավաքագրման այդ փուլը մենք հիմա ուզում ենք ավարտենք, որ կարողանանք դիմենք եւ այստեղի պետական մարմիններին, նախ եւ առաջ սոցիալ նախարարությունը, անշուշտ պետք է դիմել նախ եւ առաջ կառավարությանը, եթե մենք վերցնում ենք, որովհետեւ զարմանալի է, բայց կառավարությունը չի դեռ ոչ մի արձագանք կամ ոչ մի հայտարարություն չի արել այդ հարցի շուրջ։ Ինձ ինչ-որ մի տարօրինակ մի զգացում ունեմ, որ կարծես թե ուզում են թաքուն պահեն այդ խնդիրը։ Ես չեմ հասկանում որն է խնդիրը։ Դա միջազգային պրակտիկայի մեջ տարածված բան է։ Թաքուն ինչպես պահեն, երբ որ միջազգային լրատվամիջոցները լուսաբանում են այդ։ Հիմա ինչու կառավարությունը չի արձագանքել։ Հենց կառավարությունը ոչ թե առանձին նախարարությունը։ Մենք կարելի է մենք երեք այդ հարցով մեր Թալիշ հիմնադրամի խորհրդով ստեղծել ենք մի նամակ դիմել կառավարությանը մեր Հայաստանի վարչապետին ու բաց նամակով մենք մեր խնդիրները ներկայացնելու ենք կոնկրետ վարչապետին եւ կոնկրետ թող կառավարությունը ուրիշ բան ժողովուրդ չեն ուզում մենակ ժամանակավոր կացարանով ապահովեն մնացածը էլի հասարակական կազմակերպությունները մենք մեր միջոցներով մեր ընկերությունով Ռուսաստանաբնակ թալիշցիները որոնք էլի մտահոգված են դրամավակ անում են նման հարցերով մենք կզբաղենք բայց այսօր մենք չենք կարող կացարանով ապահովենք դուք նոր ասացիք Տիկին Ալավերդյան որ կան ընտանիքներում 7 հոգի 8 հոգի 10 հոգի որոնք ունեն սոցիալական խնդիր չեն կարող այդ ընտանիքները ինչքան պահեն միջև երբ պահեն ո՞նց պահեն հա ասենք թե առաքելությունը հաշվի համար բացեց մի ինչ որ X գումար փոխանցեց բայց դա ասենք խնդրի լուծում չի խնդրի հիմնական լուծումը դա ժամանակավոր կացարանների Եվ պետական հոգացությունը, դա պետք է հստակեցնենք։ Դրա համար այսօր հենց եւ այդ բաց նամակով մենք արդեն կդիմենք հանրապետության վարչապետին եւ խնդրել ենք նամակում, որ կոնկրետ դիմի տարածքային կառավարության նախարարությանը, որ այդ հարցի լուծում տա։ Այո, այսինքն իմ ասածը նա է, որ իշխանությունը պետք է առաջի քայլը անել։ Ինչու դուք պետք է բաց նամակով դիմեք։ Ինչ է դուք օտար երկրից եք եղել, կներեք երկնքից եք, ինչի վերջապես այդ խնդիրը հայտնի է։ Այսինքն ես զարմանում եմ կրկնում, որտեղ մենք առաջինը կառավարությունը պետք է տեղական ինքնակառավարման մարմիններին եւ դա պետք է հայտնի լիներ։ Այո, քանի ուսումնասիրեք, տեսեք, միայն թալիշցիները չեն, կրկնում եմ, կան ավելի քիչ խոցված տարածքներ, օրինակ Մարտակերտի արվարձանները պարզապես իրապես այսօր պետք է մենք խոստովանենք, որ իդեպ որ ասես Թալիշը այսօր բանակցությունը դուրս է եկել, եկեք նորից պնդենք, որ ադրբեջանական այդ ստահոդ տեղեկությունը, որ իրան գյուղեր են վերցրել, շատ կներեք հիմա ու բանում չենք, լուսնի վրա չենք, դա այնքան հայտնի է, լավ պահպանվում է, լավ պաշտպանվում է այդ գյուղը, բայց մենք այսօր դեռ չունենք այն երաշխիքները,
անվտանգության, այո, որ մենք ասենք այսօր թալիշցիներ հետ գնացեք, մենք այդ փորձն էլ ունենք 92 թվականի երբ որ Մարդակերտը փաստորեն գրեթե լրիվ դատարկվեց, արդեն հոկտեմբերի վերջին 92 թվականին Հայաստանը ունեցավ իդեպ 3 օրվա վրանային քաղաք, այսինքն միայն այդ 3 օրն էր, որովհետև մենք պետք է հասցնեինք դա, բայց դրանից հետո արդեն հոկտեմբերի վերջին կոչ արեցինք, որ վերադառնաք ձեր գյուղերը եւ ապշելու բան էր, էլի, դեռ գիտեք ինչ էին ասում են դե հիմա ստեղ եկել ենք, ինչքան մնացել ենք հերիքա, պետք է վերադառնանք, բայց դա եղել են շատ անգամ ներքին դաշտերում գտնվող գյուղերը, այսինքն ոչ այդքան սա, իհարկե, հիմա հենց էլի մեր պետության խնդիրն է, ոչ միայն սոցիալական երաշխիքները, որ այստեղ ապահով է ինչ նվազագույն չափերով, եւ որ տղամարդիկ գնան եւ իրենց աշխատանք գործը անեն այնտեղ, այլև հենց ռազմական առումով անվտանգությունը, մարդիկ պետք է հստակ իրանք պետք է զգան, իմանան, տեսնեն, որ ոչ միայն այն ինչ որ եղել է եւ ինչպես ցույց տվեց փորձը, մեր հերոսական տղաների ջանքերով թուրքը չմտավ գյուղ, բայց ճեղքեց, բայց արեց ավիրացություններ, որոնք որ մարդու հայ դուխը հայ դուխը պահեց դա, իսկ դա մտավ, իր խուժանությունը արեց ու փախավ ինչ բաներ անելով, այո։ Տիկին Ալավերդյան, մեր ժամանակը չի մնացել նորից այդ հարցին կանդրադառնանք, պարոն Բայունց, դուք եւս Թալիշից եք, հա, դուք ժամանակին եւս ձեր ընտանիքի հետ երիտասարդ եք եղել, ստիպված տեղահանվել եք, խնդրում եմ այդ մասին էլ ասեք, սա երկրորդ թե կարծեմ երրորդ դեպքն է, հա, որ թալիշցիները տեղահանվում են։ Այս առումով կարծես ծերունդների հետ նույնը կրկնվում է։ Այս հարցին պատասխանելու համար իհարկե պետք է մի շատ կարճ մի նախադասությունով պատմական անցյալից սկսենք, որովհետև 461 թվականին ստեղծված Թարինչ գյուղը մի քանի անգամ տեղահանվել է։ Դա պատմությունից հայտնի է։ 1795 թվականին այդ եղել է 1764 թվականին, 1769 թվականին, ճիշտ է, այդ վաղտը բոլորը չեն տեղահանվել, դեպի Գանձակ են գնացել, նորից հետ են դարձել, բայց առաջին մեծ տեղահանությունը 1795 թվականն է եղել, որ Գյուլիստանի ու Թալիշի մելիքությունները Մելիքաբոյի Մելիքրիդոնի գլխավորությամբ տեղահանվել են Վրաստանի Բոլնիս, ու 12 տարի հետո եկել են։ Այդ ժամանակ, որ տեսել են ժողովուրդը Իբրահիմ խանի կողմից ավիրված հին Մելիքանից հորեկավանը, նրանք որոշել են, որպեսզի բնակավար ստեղծեն այսօրվա Թալիշի տեղը։ Կոչել են Թբլեցիկ, բայց 1822 թվականին, երբ կառավարիչ է դառնում Մելիք Ֆրիդոնի 4-րդ որդի Թալիշը անվանափոխում է, կոչվում Թալիշ, եւ այստեղ երկրորդ կարճ տեղահանությունը տեղի ունեցել արդեն առաջին համաշխարհային պատերազմից հետո 1920 թվականի ապրիլ-մայիս ամիսներին, իսկ երրորդը արդեն պարզ է Արցախյան պատերազմի ժամանակ 92 թվականի հունիսի 16-ին Թալիշը տեղահանվեց, բայց 2 տարի գերության մեջ գտնվելուց հետո ապրիլի 14-ին ազատագրվելուց հետո արդեն սկսեցին վերադառնալ։ Դուք ինչպես եք տեսնում ապագան, մարդիկ բոլորը պատրաստ են վերադառնալ, ապագան այս ինչի համար ասեցի, այս տեղահանությունները վաղտը մարդիկ վերադարձել են շատ սիրով, իրանց տունը կառուցել են, իրանց շենացրել են, բայց այս 4-րդ տեղահանությունը ունի իր առանձնահատկությունը եւ տարբերում է բոլորից, ինչի համար, որովհետեւ երկու տեղահանությունների միջև շատ կարճ ժամանակամիջոց էր։ Ես օրինակի համար ասեմ, որ ես իմ ծնողների եւ իմ դպրոցահասակ երեխաների հետ բռնագաղթվեցի եւ այսօր այդ դպրոցական տարիքի տղան հասել է այն տարիքին, որ ունի նորից նույն դպրոցական տարիքը, այսինքն նույն մարդը երկու անգամ տեսավ այդ տեղահանությունը արդեն իր երեխայի հետ միասին։ Եվ այսօր ես բոլորի հետ շփվում եմ, բոլորի այդ հարցը տալիս եմ, արդյոք վերադառնալու եք, արդյոք ինչ եք մտածում, միանշանակ բոլորի պատասխանը այն է, որ ինչ երաշխիք կա պետության կողմից, որպեսզի մենք կարողանանք երրորդ անգամ այդ երեխային տանենք սենց ասած գյուլի բերան, սենց են ասում։
Նու դրա համար իրոք ես շատ կխնդրեի, որպեսզի իրոք այս հարցին պետական լուծում տրվեր, երաշխիքներ լիներ այս ժողովրդի համար, նու ինչ ասեմ, ես շատ դժվարանում եմ ասել 92 թվականին, որ Թալիշը ուներ 2200 բնակիչ 600 ընտանիքով, հետ վերադարձավ 1/4-ը, այսինքն 130 ընտանիք 550 բնակչով։ Իսկ եթե հիմա էլ դրա 1/4-ը վերադառնա, արդեն այսինքն 30 ընտանիք վերադառնա, 30 ընտանիքով Թալիշ չենք կարող կոչենք։ Չենք կարող կոչենք։ Դրա համար մեզ ժողովրդին իրոք երաշխիքներ ա պետք, որ այդ մարդիկ կարողանան գնան։ Դրա համար էլի եմ ասում, եթե մի փոքր ժամանակավոր եմ ասում, կացարաններ լինեն եւ այնպես անեն, որպեսի հարատև խաղաղություն լինի, Ղարաբաղյան կոնֆլիկտը լուծվի, Պարզա, Թալիշեցին գնալու է։ Թալիշեցին գնալու է։ Շատ չբնակեցված բնակարաններ։ Մեր հարուստները թող նկատում եք Հյուսիսային պողոտը։ Հյուսիսային պողոտը։ Տեսեք, պետք չի բոլորովին մտածել, որ մարդիկ եթե այդտեղ բնակություն հաստատեն, նրանք այնտեղ կմնան։ Կրկնում եմ, գյուղի են, Թալիշի նման գյուղի բնակիչը, եթե հանկարծ ինչ որ բան լինի, երաշխիքը քիչ լինի, էլի կցանկանա իր էլի մի գյուղ, որ մոտիկ է այդտեղից եւ իր ազատ այդ կյանքը վայ։ Բայց կրկնում եմ, մենք ունենք դատարկ այսօր բնակարաններ եւ ունենք այսօր կացարանի խնդիր ունեցող։ Ոչ մեկը չի ասում տվեք նրանց դա սեփականության կամ օգտագործման իրավունքով։ Ամենևին, որ օրվա համար է այդ հարստությունը, այդ հարստությունը, հարուստի հարստությունը, դա արդյոք երկրի հարստություն չէ։ Արդյոք չի կարելի, որ այսօր մենք ոչ թե միայն հասարակական սեկտորը այդպես իրան խառնի, այլ բիզնես սեկտորը վերցնի իր վրա։ Իդեպ անում բնակարաններ նկատում եք պետական ֆոնդի, մեծահարուստների կառուցած շենքերը։ Այդ ինչ է եղել։ Չէ, ինչի ենք մենք պես վախենում դիմել ասել, ոչինչ, դու տուր Դու գնա այդ ընտանիքի հետ ծանոթացիր, դու այդ իմացիր ոնց է լինելու, հետո դու իր կնպաստես ինքը կվերադառնա իր գյուղը, կօգնես իր տունը կվերականգնի։ Այսինքն, եթե մենք բարեկամական անենք դա, այլ ոչ թե պարտավորված, պատկերացրեք այդ լուծելի խնդիրը իրոք փոքր խնդիր է։ Դուք ինձ հավատացեք, ես որ հիշում եմ, գրեթե 5 միլիոն հայ է ընդունել Սովետական Հայաստանը մինչ այսօր ճիշտն ասած մի քանի հազար մարդկանց հարցը այդպես էլ չի լուծվել, բայց 100 հազարավորի հարցը լուծվել է։ Գիտեք, ես միշտ ցավում եմ եւ բարձրացնում եմ հարցը այն չլուծվածների հարցը եւ այդ դա էլ, եթե մեր օլիգարխները թույլ տվեք, եթե նրանք մի քիչ հասկանային, որ այս երկրում կուտակած կապ չունի, հա ուղղակի հարստությունը դա այս երկրի եւս հարստություն է, նրանք վաղուց եւ Բաքվից մազապուծ եղած եւ միջև հիմա չունեցած այդ որևէ կացարան վաղուց հարցը կլուծեին, այլ ոչ թե ինձ պետությունը կպատասխաներ 2007-ից մինչև 12-ը ես падգամավոր եմ եղել, ամեն անգամ հարցը բարձր, ինձ ասում են բյուջեին փող չկա, ոչինչ, թող այդ մարդիկ հասկանան, որ իրանք կօրհնվեն մի քանի հազար մարդկանց կողմից։ Հիմա այս խնդիրը համեմատած այն ժամանակվա խնդիրի հետ, կներեք էլի, սա այդպես մի ծանր խնդիր չէ։ Այստեղ զուտ այն է, որ բիզնես սեկտորը չի համարում դա իրեն գործ կամ համարում է օգնություն կտա, շոր կտա, էս կտա, կամ պետությունը կարծում է, որ կարելի է սպասել մինչև բաց նամակով իրեն դիմել։ Այդպես չի։ Դրա համար ես ուղղակի կրկնում եմ, ոչ թե որպես քննադատություն, ես քննադատելու որևէ մի ախորժակ չունեմ, հորդորելու մեծ պահանջ ունեմ։ Ես հորդորում եմ, որ եթե կա լուծելի փոքր կրկնում եմ չափի խնդիր, բայց ես որ կմոռանամ այն տարիները, ոնց ենք մենք այդքան պետական հիմնարկներ, այդքան ջանքեր բանարեցին, ներդրեցին, որ բոլորը գտնեն գոնե այսպես գլուխների վրա մի տանիք լինի։ Այսինքն հիմա այս խնդիրը համեմատած այն ժամանակվա հետ չպետք է ընդհանրապես մենք ձեզ հետ այսօր այդ հարցը քննարկենք։ Այդ հարցը պետք է լուծվեր առաջի շաբաթվա մեջ։ Այո, համոզեմ։
Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, մեր ժամանակը սպառվեց, ես հիշեցնեմ Առցանց առավոտի եթերում դեմ առ դեմ հաղորդաշարներ եւ մենք քննարկում ենք քառօրյա պատերազմի ժամանակ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Թալիշ գյուղը ադրբեջանական կողմից հրետակոծության հետևանքով տեղահանված թալիշցիների խնդիրները։ Մեր հյուրերն էին մարդու իրավունքների նախկին պաշտպան եւ ընդդեմ իրավական կամայականությունների հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Լարիսա Ալավերդյանը, շնորհակալություն Տիկին Ալավերդյան, եւ Թալիշցի վետերանների միության հիմնադիր քարտուղար Սլավա Բայունցը, շնորհակալություն։ Շնորհակալություն։